մենք պարոն Ծառուկյանին այս ընթացքում մի քանի անգամ հանդիպել ենք եւ քիչ առաջ քննարկեցինք որ Ծառուկյան Դաշինք խմբակցությունը ամսի 9-ի ընտրությունների նույնպես կպաշտպանի ժողովրդի տեխնացուին վարչապետի ընտրությունները։ Ну на русском потом. Արգելի սիրելի լրագրողներ, մենք պարոն Փաշյանի հետ հանդիպեցինք, քննարկել ենք առանց նախապայմանի եւ այսօր ես այստեղ եմ մեկ անգամ եւս ասելու, որ մենք ասել ենք այսօր հաղթանակը ժողովրդին է, ժողովրդն է որոշելու, ժողովրդի տեխնացուին մենք քվեարկել ենք, որ առաջին անգամ ենք արել, երկրորդ անգամ, երրորդ անգամ, այսօր կային տարբեր հայտարարություններ, ես այսօր մեկ անգամ եւս ուզում եմ ասել, որ մեր խոսքը գործ է, մենք ժողովրդի տեխնացուի կողքին ենք։ Շնորհակալություն, Աստված պահպան ձեր բոլորին։ Շնորհակալություն։ Չլսեցի։ Եթե վարչապետ չընդդրի եւ արտահերթ։ Ես կարծում եմ կընդդրի, ես կարծում եմ Որեմ ես ձեզ բոլորին ուզում եմ ասել, երբ որ պարոն Փաշինյանին Սասուն Միքայելին Արադ Միրզոյանին ձերբակալել էին, մենք լիարժեք դուրս եկանք եւ հայտարարեցինք, մենք ժողովրդի առաջնորդների կողքին ենք եւ իրենք պետք է հրատապ ազատ են եւ այդ ժամանակ քաղաքական իրադարձություն փոխեց։ Այսօր նույնպես իմստեղ լինելը նույնպես արդեն քաղաքական իրադարձություն փոխի եւ ամսի 8-ին անպայման այդ ընտրությունը կկայանա։ Ամեն ինչ լավ կլինի, ընտրեն թե չընտրեն։ Այդ ձեր վստահությունը, հաղթանակը մենք դա պահելու ենք եւ պահպանենք։ Извините, по-русски там тоже говорят. Что что? Я с грузинской прессой, пожалуйста. Ну дайте, пусть переводит, вам передадут. То, что сказал председатель нашей партии, он сказал, что мы, я генеральный секретарь партии «Процветающая Армения», руководитель нашей партии сказал, что мы сказали, что мы стоим, мы поддерживаем кандидата народного движения, наше слово – дело, и мы далее будем поддерживать кандидата народа. Все. Հիմա ես կարծում եմ, որ պետք է ՀՏ-ն դիրքորոշումը արտահայտիկ արտահայտիկ տեսնել։ Պաշյան, հասարակականապես դուք եք պատասխանատու փոխվել, որ հայկականները այս անգամ դիտի տան իշխանությունը խաղալ։ Ձեր ուժն է կայուն, միասնական եք, իսկ ժողովրդի դեմ խաղ չկա։ Բայց իրենք չեն քվեարկում միևնույնը։ Ամենակարևորը դուք հաղթել եք, հաղթանակը ձերն է, որոշողը դուք եք։ Եվ ամենից այդպես է միասնությունն է հաղթում։ Հայկական պատգամավորներ ձեզ միացել են, թե ոչ։ Ամբողջ աշխարհն է մեզ միացել, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ։ Կարևոր է դուք պարոն Փաշինյանի կողքի եղեք։ Մենք էլ իրենք կողքին ենք, ամեն ինչ։ Спасибо.